будет затронута безопасность не только Армении, но и безопасность Азербайджана. Եթե տեղի ունենա վատագույնը եւ Իրանի նկատմամբ ռազմական ուժ կիրառվի, ապա դա կանդրադառնա ոչ միայն Հայաստանի, այլև Ադրբեջանի վրա։ Հաշվի առնելով, որ Իրանում բնակվում են երրակի ավելի շատ էթնիկ ադրբեջանցիներ, քան բուն Ադրբեջանում։ Այսօր այս մասին Երևանում հայտարարեց Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովը, Հայաստանի իր պաշտոնակից Էդվարդ Նալբանդյանի հետ համատեղ Մամլոասուլիսի ժամանակ, պատասխանելով հարցին, ինչ հետևանքներ կարող է ունենալ տարածաշրջանի վրա Իրանի նկատմամբ ուժի գործադրումը. Будет подвергнута риску и безопасность в региональном контексте. Դժվար է կանխատեսել, թե ինչպես Իրանի ադրբեջանցիները կարձագանքեն իրենց երկրի նկատմամբ ռազմական ուժի կիրառմանը, բայց եթե Աստված մի արած է այդ բանը տեղի ունենա, ապա կասկած չկա, որ կառաջանան փախստականների մեծ հոսքեր եւ այդ փախստականների զգալի մասը կհայտնվի հենց Ռուսաստանում, հավելելով, որ նման զարգացման դեպքում կվտանգվի անվտանգությունը ինչպես տարածաշրջանային համատեքստում, այնպես էլ ողջ արաբական աշխարհում։ Столько составляющих, что последствия предсказать трудно, ясно только, что они будут очень-очень серьёзными и негативными. Այստեղ այնքան բաղադրիչներ կան, որ կանխատեսել հետևանքները դժվար է։ Պարզ է միայն, որ դրանք կլինեն շատ լուրջ եւ բացասական։ Նույն հարցին ի պատասխան Հայաստանի արտգործնախարարը նշեց, որ Հայաստանը եղել եւ մնում է Իրանի հետ կապված խնդիրը միայն բանակցությունների ճանապարհով կարգավորելու կողմնակիցը։ Это Иран наша соседняя страна, и мы заинтересованы, чтобы не происходило применение силы или кроме как путём диалога и переговоров какие-то другие пути решения вопросов, касающихся Ирана. Երկու արտգործնախարարներն անդրադարձան նաեւ Ղարաբաղյան խնդրին։ Լավրովի խոսքով եւ Հայաստանը եւ Ադրբեջանը Ռուսաստանի հարևաններն են, բարեկամ երկրներ եւ ռազմավարական գործընկերներ։ Հետեւաբար Ռուսաստանն անտարբեր չէ Ղարաբաղյան խնդրի հանդեպ։ Մենք մեզնից կախված ամեն ինչ արել ենք, որպեսզի դադարեցնենք 90-ականների սկզբին տեղի ունեցող արյունահեղությունը։ Արել ենք ամեն ինչ, որպեսզի ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդն օգտագործի իր հեղինակությունն ու նպաստի այդ խնդրով անվտանգության խորհրդի բանաձևերի կատարմանն այնպես, ինչպես եւ պետք է կատարվեն ՄԱԿ-ի բարձրագույն մարմնի ցանկացած հարցով ընդունված բոլոր բանաձևերը, նշեց Լավրովը, հավելելով, որ ներկայումս Մինսկի խմբի համանախագահները իրենց գործառույթները կատարում են ազնիվ կերպով եւ երբեւե չեն նահանջել բոլոր կողմերի ընդունած սկզբունքներից, այն է հրաժարումը ուժի կիրառումից, տարածքային ամբողջականությունը եւ սեփական ճակատագիրը ընտրելու առումով ժողովուրդների ազատ ինքնորոշման իրավունքի հարգումը։ И эти принципы заключаются в необходимости отказаться от применения силы, уважать территориальную целостность и уважать право народов на самоопределение, на выбор своей судьбы.